128 աշխատակից ազատվել են աշխատանքից, կառուցվածքային փոփոխությունների արդյունք է։ Դեռևս հոկտեմբերի 20-25 կամ 22-ին տեսչական գործունեություն իրականացնող, այսինքն հարկային հսկողություն իրականացնող շուրջ 7 վարչությունների աշխատակիցներ, որոնց ընդհանուր թվակազմը շուրջ 580 է, ստացել էին կառուցվածքային փոփոխությունների կատարման և դրանցով պայմանավորված հնարավոր կրճատումների վերաբերյալ ծանուցում։ Ծանուցման ժամկետը ավարտվում էր դեկտեմբերի 22-ին, մենք հետաձգեցինք իրեն, որպեսզի փաստացի իրականացումը կատարենք նոր տարվա ամանորյա տոներից հետո։ 580 աշխատակիցներից ինչ է կատարվել, ըստ էության կենտրոնացվել է ստուգումների գործառույթը։ Եթե բյուջեի ստուգումների գործառույթով ոշտված էին խոշոր հարգվճարողների հաշվառման վարձությունը, փոքր և միջին հարգվճարողների վարձությունը, ապա մենք կենտրոնացրեցինք ստուգումների գործառույթը, տեղերում թողնելով ընթացիկ հսկողության գործառույթը, որի արդյունքում մենք նաև կատարեցինք աշխատակազմի օպտիմիզացիա։ Յուրաքանչյուր աշխատակցի վերաբերյալ կայացվել է առանձին կոլեգիալ որոշում։ Ավելի քան 2 ամսվա ընթացքում գնահատվել են այդ 580 աշխատակիցների կարողությունները և պրոֆեսիոնալ կարողությունները և ընդհանրապես այն կարողությունները, որոնք իրենց պաշտոնական պարտականությունների կատարման առումով անհրաժեշտ են։ Եվ այո, 128 աշխատակից ազատվել են, և ցավով կարելի է նշել, որ շատ դեպքերում մենք ընտրությունը կատարել ենք լավի և լավագույնի միջև։ Եվ չի կարելի ասել, որ այդ 128 աշխատակիցները բոլորը արժանի էին կրճատման։ Ուղղակի այս գործառույթների վերակազմակերպման և կառուցվածքային փոփոխությունների տրամաբանության շրջանակներում մենք ստիպված այդպիսի որոշում ենք կայացրել։ Եվ մոտակա 2-3 ամիսների ընթացքում մենք նորից ենք անդրադառնալու այդ աշխատակիցներին բոլորի նախտիր, որովհետև նրանք 3 ամիս դեռևս շարունակում են մնալ, այսպես ասած, կադրային ռեզերվում, և եթե կոլեգիալ որոշումների առումով մենք այնուամենայնիվ գտնենք այնպիսի մեկը, որը կարծես թե մենք սխալվել ենք, մենք 3 ամիս մեր համար մեր սխալների ուղղելու ժամանակ ունենք։ Չէ, 580-ից հանած 128 մնացածը վերանշանակվել են տարբեր պաշտոններում։ Չարաշահումների հետ կապված բան չկա այստեղ։ Մենք նայել ենք ուղղակի մարդկանց կարողությունները և այն մեծ պլանը, որ դրված է պետական եկամուտների կոմիտեին և այն ակնկալիքը, որ կառավարությունն ունի, այդ ակնկալիքների համատեքստում մենք կայացրել ենք կառուցվածքային փոփոխությունների այսպիսի որոշում ենք կայացրել և այդ որոշման անխուսափելիորեն հետևանքը 128 հոգու կրճատելն էր։ Եվ սա սկիզբն է։